Kristallayn համով ջուր պատմական աղբյուրից։ Ուրեմն մոտ 20 տարի ես ապրել եմ Շամյանի շրջանում։ Այս հայտնի իրադարձություններից հետո այն 9000 տեղահանված ընտանիքներից մեկն եմ։ Ուղղակի ես ուզում եմ ձեզ մի հարց ուղղել։ Հայաստան Դաշինքը ինչ ծրագրեր ունի կապված մեր տեղահանվածների հետ և հատկապես մեր կորցրած շարժական և անշարժ կույտի հետ։ Նայք, դուք պետությունն էր կազմակերպում ձեր ընդհանրապես այդ քարոզչարի վերաբնակեցումը։ Հիմա պետությունը դա կազմակերպել է, պետությունը ինքը դա հանձնել է։ Հիմա ուրեմն պետությունը ուղղակի պարտավորեցին կրում ձեր արջեր։ Պետք է ուղղակի ձեր հարցերը պետություն, ձեր հարցերի լուծում պետությունը պետք է վերցնի իր վրա։ Մեր ծրագրերը սա է, մենք չենք կարող, պետությունը չի կարող ասել, ես կապ չունեմ, վերջպետությունն է, ես գիտեմ դա ոնց է եղել, պետությունն է կազմակերպել այդ բնակավայրերի բնակեցման ամբողջ այդ գործընթացը։ Եվ կրկնեմ, պետությունը նաև համենայն դեպս պետության անունից, պետության առաջի դեմքն է այդ թուղթը ստորագրել և հանձնել թշնամուն։ Նույնիսկ մենք չենք կարող իշխանությունը վերցնելուց հետո ասենք, դե հիմա նա է ստորագրել, ես քո առջև պարտավորություն չունեմ։ Դա անպատասխանատու ղեկավարում կլինի ուղղակի։ Մենք այնուամենայնիվ ձեր խնդիրների դեր ենք դառնալու։ Եղավ, ընդունելով։